Իրավունք TV-ի հյուրն է միջազգային տարբեր մրցույթներում առաջին պատվավոր հորիզոնականները զբաղեցրած շեֆ խոհարար Սպարտակ Նազարյանը, ով մարտի 1-ից 3-ը Սանկտ-Պետերբուրգում պատվով ներկայացրել է Հայաստանը ռեստորանային սպորտի բացառաշնությունում։ Մրցույթից ունեցած տպավորությունների, արձանագրած ձեռքբերումների, հետագա դասերի և որ ամենակարևորն է, թե ինչպես է հայ ներկայացուցիչը հունից հանել թուրք ժյուրին, բացառիկ մանրամասները ներկայացրել մեր հյուրը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ, որ ընդունեցիք, որպեսզի լուսաբանենք, այս ամեն ինչը ներկայացնենք մեր հանրությանը։ Նայեք, մրցույթը շատ բարդ էր ինչ բանը, որ կային 20 երկիր, որոնցից 6-ը անցան եզրափակիչ, և նախ ֆինալը հաղթահարելն էր շատ դժվար, որովհետև բոլորը լավ պատրաստված էին։ Պետք է ասեմ, որ հիմա ավելի մրցույթները ավելի լավ են կազմակերպվում, ավելի ժյուրի անձնակազմը և բոլոր գնահատականները ամեն ինչ ինձ են անում, որպեսզի ինքը ավելի բարձր մակարդակով լինի, և ֆինալը անցնելուց հետո արդեն պայքարեցինք առաջ տեղի համար, գրավեցինք փոքր ոսկի, շատ հետաքրքիր էր, շատ հաճելի էր, շատ դժվար էր, եւ փորձի փոխանակում էր, եւ ծանոթություն ձեռք բերել էր։ Քանի երկրից էին մասնակիցները? 20 երկրից էին, եւ այդ 20 երկրի մեջ կար նաեւ մեր թշնամի պետությունը, հա՞։ Ադրբեջան, Թուրքիա, այո։ Այո, Թուրքիա, Ադրբեջան։ Եվ ինչպես էիք հարաբերվում մրցույթի ընթացքում, արդյոք այդ թշնամանքը նաև ներխուժել էր մրցույթի։ Կասեի այո, ինչի համար, որովհետև մի քանի պատճառներ կային, որովհետև նայեք, երբ որ մրցույթը սկսվեց, մեր ժյուրի անդամներից մեկը նախ պետք է ասեմ, որ թուրք էր, և հենց սկզբից արդեն փորձեցին ինչ-որ ձև տրամադրվածություն կար։ Այո, փորձեցին մեզ մի քիչ նեղացնել, սենց ասած, բայց դա ընդհանրապես ինձ բան չարեց։ Այնտեղ դրված էր հայկական սեղանը, հայկական դրոշով, ամեն մեր չրերը, գաթա, ավելուկ, գեղեցիկ սեղան էինք պատրաստել, և երբ որ ժյուրի անդամ այդ կինը մոտեցավ, ասում է՝ «Թուրք, այսինքն Թուրքիայի սեղանն է սա», հա, և ինքը տեսնում էր, որ դա Հայաստանի դրոշն է, և դա ինձ մի քիչ չչափից ավել ունեցանեց, և այնտեղ բացատրեցի, ասեցի, որ ինչ եք տեսնում, այստեղ թուրքական, բոլորը հայկական են, Հայաստանինն է, գաթա, հնարավոր է իրենց լեզվով էլ է այդպիսին, բայց հետո ինչ պարզվեց, երբ որ ժյուրի անդամը վերցեց գաթան ուտելու, տեսավ մեջի խորիզը, ասում է՝ «Էս ինչ է մեջը»։ Ասեցի՝ «Խորիզ»։ Եվ բացատրեցի՝ ինչ է խորիզը։ Հա, ասում է՝ «Մենք էս նույնը ունենք, միջինը աղի է, քաղցր չի»։ Ասի՝ տեսնում եք, որ նույնը չի։ Եվ բացատրեցի, որ եթե երկրները կողքի ապրել են, ապրում են, հնարավոր է, որ իրենց պատրաստելու տեխնոլոգիան, մշակույթը որոշակի ձևով նման լինի, բայց ոչ լրիվ, ասենք, սա մերն է, նա ձերն է, և ամենավիրավորականն է, երբ որ ինքը տեսնում է Հայաստանի դրոշը, ու ասում է՝ «Թուրք», այսինքն Թուրքիայի դրոշը ճանաչելով, և պլյուս ինքը ժյուրի անդամ է, հա։ Բայց մի բան էլ եմ ուզում ասեմ, ընթացքում ահագին սոմելիե մատուցողներ եղան, որ մինչև մրցույթի սկսելը եկան դիմեցին ինձ, որպեսզի իրենք լինեն իմ սոմելիեն և մատուցողը, և ինչն է խնդիրը, նայեք, ես Հայաստանից գնացի որպես Հայաստանի ներկայացուցիչ, բայց մեզ հետ չունեցանք սոմելիե մատուցող Հայաստանից, ու ֆինանսական և հովանավորչության հետ կապված, որոշակի խնդիրների հետ կապված, բայց ընդհանուր շատ լավ էր, շատ նորմալ էր, բոլորը հետ էի ասում, որ… Ի վերջո կարողացաք թուրք ժյուրին համոզել, որ իսկապես… Այո, չհամոզեցինք, բացատրեցինք, մենք ոչինչ… Ապացուցեցինք. Այո, ավելի շատ ապացուցեցինք, բայց տեղից արդեն, գիտեք, բոլորը չափահաս մարդիկ են, և ժյուրի անդամները, երբ որ ինքը ասես թուրք,
արդեն տարակուսանքով էի նայում ինձ վրա, մտածելով կամ այս մարդն է մեզ բերել թուրքական ապրանքները և հայկական դրոշի տակ հապում, կամ եթե այդպես չի, ուրեմն այդ կինը 50 տարեկան է, ինքը պիտի հասցրած լիներ, այդ բոլորը հասկանար, ճանաչեր և ընդհանուրի մեջ այդպիսի արտահայտություններ իրեն թույլ չտալ։ Բայց ընդհանուր մրցույթը անցավ շատ հետաքրքիր, շատ ջերմ, բարեկամական մթնոլորտում։ Գիտեք, խոհարարները որպես այդպիսին իրար շատ բարեկամական են վերաբերվում մրցույթների ժամանակ, բայց կոնկրետ մրցույթի ժամանակ, այո, կամ մրցակցության սենց բան, հա, իսկ ընդհանրապես լարվածություն որպես այդպիսին, բացի այդ դեպքից, չնկատվեց, ամեն ինչ շատ լավ է, շատ նորմալ էր։ Ինչ տվեց, հա, ինչ, այսպես ասած, դաս տվեց այդ մրցույթը ձեզ, որպեսզի հաջորդ անգամ այդ նույն սխալները չկրկնեք։ Նայեք, ինչ տվեց, նախ պիտի ասեմ, որն էր մեր թերությունները, սենց ասեմ, որ մեզ դաս տվեց, նախ պիտի գնայինք մրցմանը Հայաստանի մեր ամբողջական թիմով, որովհետև երբ որ այնտեղից քեզ տրամադրում են սոմելիե և մատուցող, ստացվում է, որ դու կարող ես անել կերկերազանց 5-ի աշխատանք, բայց սոմելիեի և մատուցողի բալերը, այսինքն սա ինչ էր, սա թիմային աշխատանք էր, հա, և գնահատվում էր թիմը, ոչ թե մի հոգին, այսինքն հնարավոր է, որ ես անեի և արել եմ 5-ի աշխատանք, բայց սպասարկումը և ներկայացնելը, օրինակ այնտեղի մարդը չի կարող կոնյակը բացատրել, պատմել, ներկայացնել այնպիսին, որպիսին, որ պետք է ներկայացնել, որովհետև մենք մեր և ուտեստի մեջ, և ուտեստի հետ մատուցում ենք կոնյակ, որը շատ-շատ դուր եկավ ժյուրի անդամներին, բայց քանի որ պատմողականը ավելի և մատուցումը ավելի թույլ էր, հա, այսինքն ստացվում է, որ 5-ից հետո կարող են լինել բալեր 4, 3 և միջինը դառնա 4, որը որ արդեն մեզ բան է անում։ Եվ պիտի ասեմ, որ մրցույթները շատ տարբերվում են, այսօր բոլորը ձգտում են, որպեսզի մրցույթը լինի ավելի պրոֆեսիոնալ, կատարելագործված, որովհետև աշխարհի երկրներն են մասնակցում և այնտեղ մի քիչ թույլ կամ թեթև մասնակիցները միանգամից արդեն դուրս են մնում, իսկ ինչ տվեց միջոցառումը, տվեց փորձի մեծ փոխանակում, տվեց մարդկանց ճանաչելու, մեկը մեկի ճանաչելու հնարավորություն և ընդհանուր շատ լավ հաճելի ջերմ միջավայր, լավ կլինի, որպեսզի շատ ունենանք խոհարարներ, ովքեր ցանկություն կհայտնեն նաև եկող տարիներին մեկնելու, մասնակցելու, այսինքն այս տարի, եթե ես ներկայացեցի, կարող եմ նպաստել մյուս տարի ուրիշ խոհարար, որը որ կլինի մեր ռեստորանային սպորտի անդամ, հա, կարող է ինքը մասնակցել մեր օգնությամբ, մեր ինչով որ կարող ենք օգնել։ Եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Հայկ Բաբուխանյանին, Հայաստանում ռեստորանային սպորտի ֆեդերացիայի նախագահին, ով մաքսիմալ արեց, որպեսզի մենք կարողանանք ներկայանալ Սանկտ Պետերբուրգում, և ինչ դեռ կարևոր, որ լուսաբանվեց նաև մեր գնալը, ամեն փուլի, ամեն օրվա, այո, օպերատիվ ռեժիմով բոլորը մեկնաբանվեց, որի համար շատ շնորհակալ եմ ITV-ին և պարոն Բաբուխանյանին և ձեզ բոլորի կոլեկտիվին, հուսամ, որ շարունակական կլինեն մեր այս հանդիպումները, միջոցառումները և սա միայն մեզ համար չի, խոհարարներիս անունի համար չի, սա երկրի համար է, մենք ներկայացել ենք Հայաստանը, մեր երկիրը լավ կլինի, որպեսզի կարողանանք նաև ինչ-որ ցանում ենք նայել հնձենք, այսինքն նաև մեզ որոշակի աջակցություն և մնացած բոլոր հարցերով թեկուզ պետական մակարդակով օգնություն լինի։